Ժպտում եմ ինչպես ընդունված է, բայց տխուր բանի մասին ենք խոսելու։ Սարսափելի է, որ մենք սկսել ենք ստով ապրել, սուտ օրինականացնել, կեղծիք համարել բնականոն պահվածք, սուտ խոստումների շարքը համարել բնականոն երևույթ։ Գիտեք, սա չի նշանակում, թե մենք դարձել ենք ինչ-որ գաղտնի գործակալի խաղալիք, արկածախնդրի ավանտյուրիստի խաղալիք կամ ինչպես ընդունված ասել նախորդ ռեժիմի խաղալիք կամ կագեբեի խաղալիք, չէ, սա ավելի վատն է։ Երբ ստի և ճշմարտության կռվին ես մասնակցում սուտը պաշտպանելու, դու արդեն անմիջականորեն սատանայի հետ ես, այսինքն տիեզերական չարիքի հետ ես։ Մենք չպետք է թույլ տանք, որովհետև դա մեզ համար չպետք է թույլ տանք, որ այս իրավիճակը շարունակվի, որովհետև դա մեզ համար կարող է կործանարար լինել։ Ինչի մասին է խոսքը, եկեք այսպես անենք։ Ես դրա մասին կխոսեմ ժամը 10:15, տեղեկացրեք բոլոր ծանոթներին, որ այսօր պետք է խոսել։ Մեր ձավորներիցս նրանք, ովքեր որ ծանոթացան երևույթին, ասում են, դու պիտի հանրավակ հրավիրես և ժողովրդին հրապարակամ ներկայացնես։ Տարբերակ է, գուցե դրան էլ հասնենք, բայց այսօր կա նաև այս 21-րդ դարի հաղորդակցման այս ձևը։ Ես նախընտրում եմ այսօր երեկոյան ժամը 10:15 Երևանի ժամանակով, 22:15 հանդիպել ձեզ հետ այս ճանապարհով և ներկայացնել որոշ անթույլատրելի բաներ, որպեսզի հասկանաք ինչի մասին է խոսքը, ասեմ, որ դուք գիտեք, որ Սերժ Սարգսյանի օրոք մենք ահավոր հարվածներ ենք ստացել։ Ես նկատել եմ, նաև ես, անձամբ ես պատկերացնում եմ սահմանադրության նախագիծ ներկայացնել և դա չդրվի քննարկման անգամ, կամ պարլամենտական ընտրություններում այնպիսի կեղծիքներ տեսնես, որ մասնակցել ամոթալի համար ես ի սկզբանե։ Ի վերջո տեսնես քո աչքով, շատերը չեն հասկանում, բայց ես ով հասկանում էի, թե սահմանադրությունն ինչ է իրենից ներկայացնում, տեսնես, թե դա ինչպես է պարտադրվում համընդհանուր համաձայնության պայմաններում, ինչպես է պարտադրվում մեր ժողովրդին մի խայտառակ սահմանադրություն։ Բայց այդ ամենը մի կողմ, այսօր դա քննադատելով չպետք է, որ պիտի զբաղվենք, պետք է ուղղել, և այս վիճակը հնարավոր է ուղղել։ Մենք բոլորս համախմբվեցինք և որոշեցինք աջակցել, ավելին, ոչ միայն աջակցել, այլ լիարժեք հնարավորություններ տալ Նիկոլ Փաշինյանին, որ նա մեզ կարևորագույն հարցերում շուտապույտ կերպով օգտակար լինի։ Կարևորագույն հարցերում շուտապույտ կերպով, ասելով, նկատի ունենք օրենքով նախատեսված հնարավոր միջոցներով, որովհետև հեղափոխական ինքը չէր ուզում, որ մնում էր օրենքները։ Բայց մենք տեսնում ենք, որ պիտի արդեն հասկանանք, պիտի ընդունենք, որ Սերժ Սարգսյանը մեզ պարտադրել էր ինքն իրեն ու կառավարությունը, ինչ որ մարդու նախագահի անվան տակ և ինչ որ սահմանադրություն, այդ ինչպես պատահեց, որ նրա պարտադրած երեք չարիքներից 10-րդականը մենք համարեցինք իսկապես իբրև թե վտանգավոր, և հետո էլ հիմնականում շարունակում ենք նույն գիծը, բացի նրանից, որ այո, Սերժ Սարգսյանը չպետք է դառնալ բռնակալ, բայց մենք նրա համար չէինք Սերժ Սարգսյանի դեմ պայքարում, որ մյուս ստերը ընդունենք։ Սերժ Սարգսյանը մեզ պարտադրել է կեղծված սահմանադրություն, բայց դա չի էականը։ Այսօր ինչի մասին ուզում եմ խոսել, պարզվում է, Սերժ Սարգսյանը հրաժարական տալու մասին, գիտեք, ես չեմ սիրում այն, որ ասում են գաղտնի ինչ-որ բաներ կան, հասկանալի լեզվով եմ ուզում ասել, դավադրությունների տեսությանը չեմ հավատում, որ ինչ-որ տեղ ինչ-որ կագեբեի ուժեր են գործում, մասոններ են գործում, հազար ու մի այդպիսի բաներ, չէ, փաստերով։ Սերժ Սարգսյանը հրաժարական է տվել ամսի 23-ին, ապրիլի 23-ին։ Բոլորից մոտ այն տպավորությունն է, իբր հանկարծակի այդ տպավորությունը ստեղծվեց, ձերբակալեցին որոշ մարդկանց ամսի 22-ին, նրանց ասեցին մեզ ժամանակ տվեք, բայց իրենք ասեցին չէ, մենք մեկ ժամ ենք տալիս, մի օր ենք տալիս։ Բայց Սերժ Սարգսյանը, այսինքն այս հեղափոխության առանցքային տվյալ դեպքում ոչ դրական դեմքը, պարզվում է, ինքը նախապես ծրագրել էր այս ամենը, և ես դա փաստերով ցույց կտամ։ Այո, մենք մեզնից կախված լանում էինք,
Բայց ինքը ծրագրել էր, նույնիսկ իրավական ճանապարհ էր մշակել։ Իրավական ասածս հակաիրավաբանական է, հակասահմանադրական է, բայց մշակել էր նաև այդ ճանապարհը։ Ես պարտավոր եմ դա ձեզ ներկայացնել, որովհետև իմ քիչ առաջ ես զրուցել եմ մի քանի լուրջ մասնագետների և նաև քաղաքացիների հետ տարբեր ոլորտներից, բավական լուրջ քննարկում է տեղի ունեցել, և գիտեք, որևէ մեկը չկարողացավ դրան հակադրվել։ Ուրեմն այսօր ժամը 10:15 մենք կհանդիպենք և կփորձենք նաև հասկանալ, ինչ է նշանակում հրաժարական տալ ու մնալ պաշտոնի։ Աշխարհում այդպիսի բան կա, հրաժարական տալ նշանակում է պաշտոնից հեռանալ։ Ես չեմ ուզում միայն քննադատողի դերում լինել։ Ինչ է նշանակում խոստանալ նոր ընտրական օրենսգրքով գնալ ընտրություններ և հետո հանկարծ ասել հանով կգնանք, այսինքն այստեղ էլ է Սերժենով գնում ընտրությունների։ Ուրեմն Սերժի սահմանադրությունը, այն չարիքը, որից կարելի էր ազատվել, տեսեք, օրինական հնարավորությունների մասին քիչ առաջ խոսում էի, չէ՞, բայց օրենքով նախատեսված է, եթե դու նախաձեռնությունը ներկայացնում ես, երկու ամսում պարլամենտը պիտի քննարկի, և պարլամենտի այդ քննարկումներին դու ոչ միայն իրավունք ունես, այլ պարտավոր ես ժողովուրդ քաղաքացի միջամտել, որովհետև այնտեղ քո երկրի տերը դառնալու հարցն է։ Ուրեմն վարչապետը հրաժարական տալու դեպքում Սերժ Սարգսյանը հրաժարական տվեց, այսինքն դա նշանակում է իր պարտականությունները կատարելու անհնարինության իրավիճակ է ստեղծում։ Ով պիտի նրան փոխարինի, կարգ կա սահմանված, չեմ ասում այդ կարգը իրավական տեսակետից լիարժեքորեն ճիշտ հիմքերի վրա է դրված, բայց կարգ կա։ Եվ եթե դու վարչապետ ես ու հրաժարական ես տալիս, ունես առաջին փող վարչապետ, սահմանադրությամբ չի նախատեսված, բայց ոնե օրենքով է նախատեսված, պիտի դու այդ պաշտոնը փոխանցես, ես չեմ ասում եմ, չեմ ասում պիտի քո այդ տաքուկ փափուկ պայմանները, պալատները անձնական թողնեիր գնայիր, չէ, դրա մասին չի խոսքը, դու հրաժարական ես տվել, նշանակում է այդ հրաժարականի գաղափարը պիտի իրականացնեիր, ոչ թե եւ հրաժարական տայիր եւ մնայիր պաշտոնին, տուն-տունի կես խաղում, թատրոնի բեմի վրա ես քեզ պատկերացնում, չի կարելի այսքան սուտ պարտադրել մեր ժողովրդին, այսքան կեղծիկ, դու ոչ ես դրա համար պատասխան տալու, մենք բոլորս, եթե լռենք, ուրեմն 10:15 ավելի հանգամանալից խոսեմ ու դուք տեսնեք, որ մեզ դիպում են ապրես ստով ու կեղծիկներով, դրանից լավ ոչինչ չի ստացվի, ես փորձ ունեմ, անձնական որևէ հավակնություն չունեմ, իմ անցած ճանապարհ և այն, որ այսօր ես ձեզ հետ եմ, նրա համար չի, որ ես ինքնագոհ ինչ-որ դրսևորումներ ունենամ, ես հասկանում եմ, որ դա ինձ տրված է նրա համար, որ ինձ հասկանալի, ինձ հասանելի դարձած ճշմարտությունները ձեզ ներկայացնեմ, ձեզնից ամեն մեկին առանձին, որպեսզի դուք ստով, այսինքն սատանայի հետ չապրեք, սատանայի հետ ապրել նշանակում է վերջնականապես կործանվել, իսկ դա անթույլատրելի է, մեզնից ամեն մեկ դրա դեմ պիտի պայքարի։ Ուրեմն ժամը 10:15 կհանդիպենք, ու ես ձեզ կներկայացնեմ մի քանի փաստեր, որ դուք հասկանաք, թե այս խապկանքները, այս խապուսիկ հեղափոխականությունը հանդուրժերը որքան կործանարել է մեր բոլորի համար։ Մենք պիտի ապրենք ճշտով և միայն ճշտով։ Շնորհակալություն։